Gaz! Azat! Շատ կարևոր է, որ եւ հանրությունը, եւ կառավարությունը, եւ բուն ոստիկանությունն անընդհատ վերադառնա իր ծառայության իմաստին ու բովանդակությանը։ Այս մասին ոստիկանության 106-րդ տարեդարձին նվիրված կոլեգիայի հանդիսավոր նիստին ունեցած ելույթում նշել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես օրինակ ոստիկանության օրվա ընթառաջ ինքս ինձ հարց տվեցի, թե ինչն է ոստիկանության գործառույթը։ Բացի այն, որ մենք ասում ենք, չէ՞, կա օրենսդրության մեջ իրավակարգ, հասարակական կարգ եւ այլն, բայց դա հաջորդ շերտը ո՞րն է, որ պետք է թեմայի մեջ խորանալ մինչեւ մոլեկուլյա մակարդակ։ Ես օրինակ արձանագրեցի, որ եւ ընդ որում կարող է սա տարօրինակ հնչի։ Օրինակ ոստիկանությունը իր գործառույթով ինքը ինչ որ առումով ներքին ներհանրային սահմանապահի գործառույթ է իրականացնում։ Ընդ որում ես ուզում եմ, որ սահմանապահ բառը ներքին հարաբերությունների առումով ձեզ չզարմացնի, որովհետև օրինակ մեր սահմանադրություն բառը հենց նույն սահման բառի մասին է, որ սահմանադրությունը հենց նշանակում է սահման դնել։ Եվ հետևաբար ոստիկանի սահմանապահի իմաստը եւ գործառույթը ինչու՞մ է կայանում։ Ոստիկանությունը պաշտպանում է եւ պահպանում է քաղաքացու ազատության սահմանները։ Ընդ որում, ոստիկանությունը քաղաքացու ազատության եւ իրավունքների սահմանները պահպանում է երկու կողմից։ Առաջինը, ոստիկանությունը պետք է հոգ տանի, որպեսզի ոչ ոք չխախտի եւ չներխուժի, այսինքն այդ սահմանը, քաղաքացու ազատության եւ իրավունքի սահմանը չներխուժի ուրիշի ազատության եւ իրավունքի տարածք, եւ միևնույն ժամանակ քաղաքացին ինքը չխախտի իր ազատության եւ իրավունքների սահմանը եւ ներխուժի ուրիշի իրավունքների եւ ազատության տարածք։ Վարչապետն անդրադառնալով Վահե Ղազարյանի հայտարարությանը, որ ոստիկանության քիչ թվով ծառայողներ են անցել ատեստավորման գործընթացը, նկատեց. Ատեստավորման բուն նպատակը առաջընթացի խթան եւ առաջընթացի մղում ստեղծելն է, ոչ թե հրամանով, հրահանգով, այլ անընդհատ աշխատող մեխանիզմով։ Սա ոչ թե մեկանգամյա գործողություն է, մեր քաղաքական որոշումն է նա, որ ժամանակ առ ժամանակ, ըստ ամենայնի 5 տարի մեկ, ոստիկանը պետք է իր աշխատավարձը այս գլխից իմանա։ Ես գլխից իմանա, թե օրինակ ամեն 5 տարի ցիկլ անցնելուց հետո 15 տարի հետո իր աշխատավարձը օրինակ ինչքան կարող է լինել, 20 տարի հետո ինչքան կարող է լինել, որովհետև կյանք դա էլ է, չէ՞, որ բոլորը ուզում են կյանքը երկարաժամկետ պլանավորեն։ Եվ սա շատ կարևոր գործընթաց է, եւ մենք սա չենք անում բացարձակապես ցույց տալու համար, որ կամ պրոբլեմներ ստեղծելու համար, որ չենք ուզում այդ աշխատավարձը միանգամից ես եւ ուղիղ տամ, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունում կայացնենք ինստիտուտներ, այդ թվում այն ինստիտուտները, որոնք կայացած են, այդ ինստիտուտների կայացման հիմքում է դնենք զարգացման շարունակական մեխանիզմներ եւ մոտիվացիաներ, որպեսզի նույնիսկ առանց քաղաքական կամքի այդ մեխանիզմը աշխատի, եւ մենք համոզված լինենք, որ զարգացման այդ մեխանիզմը դրված է ծառայության եւ ընդհանրապես նախարարության մարմինների գործունեության հիմքում։ Ոստիկանությունը պաշտպանում է եւ պահպանում քաղաքացու ազատության սահմանները։ Ընդ որում, ոստիկանությունը քաղաքացու ազատության եւ իրավունքի սահմանները պահպանում է երկու կողմից։ Առաջինը, ոստիկանությունը պետք է հոգ տանի, որ ոչ ոք չխոչընդոտի եւ չներխուժի քաղաքացու ազատության եւ իրավունքի սահման, չներխուժի ուրիշի ազատության եւ իրավունքի տարածք, եւ միևնույն ժամանակ քաղաքացին ինքը չխոչընդոտի իր ազատության եւ իրավունքների սահմանն ու ներխուժի ուրիշի իրավունքների եւ ազատության տարածք, նշեց վարչապետը։ Փաշինյանը նկատեց, Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիներն իրենք իրենց չեն համարում օրենքի եւ իրավունքի աղբյուր, չեն համարում, որ օրենքը եւ իրավունքը իրենք են ստեղծել ուղիղ կամ անուղղակի ձևով, բայց սա արդեն ուրիշ քաղաքական եւ սոցիալ-հոգեբանական մակարդակի խնդիր է։ Ես այստեղ էլի ուզում եմ գնալ մեր հասնել մեր սահմանադրությունների պատմությանը եւ հարցը ի վերջո էստեղ է, երբ որ հաջորդ օրը մենք սահմանադրական հանրակրվեններից հետո հրապարակում ենք արդյունքներին, հեռուստատեսության դիմաց կամ ինտերնետ դիմաց նստած քաղաքացին ինքը իրեն ասում է, որ ես այս որոշումը կայացրեցի, թե չի ասում։
Երբ որ չի ասում, այստեղից է առաջանում իրավակարգի նկատմամբ հետագայում առաջացած խնդիրները, այսօր ընդհանրապես ցանկացած գործ առանց ընտանիքի աջակցության շատ դժվար է իրականացնել, առավել ևս ոստիկանության գործը, որը շատ դեպքերում ոչ ժամ ունի, ոչ պատարակ ունի, եւ այս հանդուրժողականությունը, եթե կարելի է այդպես ասել, իսկապես արժանի է խորը գնահատանքի եւ հարգանքի, եւ կրկին ուզում եմ շնորհավորել եւ շնորհակալություն հայտնել ոստիկանության ծառայողներին եւ նրանց ընտանիքների անդամներին։ Բարի ծառայություն եւ հաջողություն բոլորիս։ Շնորհակալ եմ։Ոստիկանության օրվա արդիվ օրինականության եւ հասարակական կարգի պահպանության գործում ներդրած ավանդի համար ներքին գործերի նախարարության մի խումբ ծառայողներ պարգևատրվել են Հայաստանի վարչապետի հուշամեդալով եւ շնորհակալագրով։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։